İnce Orange Tümer mesela Defkin'in çok etrafı, inci şurayı tahta kandın. Ay, direk etrafı, inci şurayı tahta kandın. Yes, etora etora gınatsılım tağa kandip var. Etora gınatsılım tağa kandip var. Bu gelip çeşit. Orası herkese tutaklar yaşlı sürüyüp. Yere koyan birer zor sürüyüp. Dürüstüm en de zor sürüyüp tağa gelip. Mekke zorluğunda düştasız zayıf, lef mutaf, varacak olacak. İşpes piş kutum ve hayta bu rakam yok. Lesetsin var. Halde karın şapot vicaka Karabağ'a karası çok sıra patirazdi kapatıysam o giden var. Patirazdan karası çok sıra patirazdı bunun ve bir paskof Haskatın deyizindiriz Ruslatkanı tekrarsa sinke pıtı gönül Arabacan preşkinde. Ես հաջողություն արեցի հրապարակի մոտից կամաց կամաց հասկացեմ, որ ժողովրդը ամբողջը հավաքվում է։ Ինձ էլ հետաքրքրություն առաջացնելով, որ երկրի հարցը իմացել եք ինչ է պատահով։ Մոտիկացել եմ մենակ կառավարության շենքի այն պահին, որ արդեն պատվաններ բան ու դեպ կոտրված ժողովրդը ամբողջը խառնված մի խոսքով։ Այդ պատ զանգել եմ տուն, կնոջս տեղեկացել եմ, որ մարին է, սենց դարքավիճը կա, քաղաքում կարող եմ մի քիչ ուշանալ։ Կինս խնդրել է, որ գամ տուն, որովհետև ես առողջական խնդիր ունեմ, ճիշտ ասած, երկրորդ արկի հաշվածավ եմ, բաց օպերացիա տարած, խնդրեց ասես մի քեզի պեջի տուն արի, ասել է վամպերի մտնելա միջը կատարում գամ։ Այդ տվել պահին, որ այս հարգադրության մանդես եմ ինձի մեղադրում, ապկին ես այդ իրան մեղադրում, գիրը սարսնասնում մտվայիս, թորվում ասատրյանին, ինքը սպորտսմեն է, ինքը 12 տարեկանից կարը շապիկսի վրա, շապիկիս վրա է տեսնեք, որ իրա գործերին արդեն ծանոթ է հարգրջոր դատրում։ Սպորտսմեն եկել է պարապունքից հանգստանալուց հետո, հանգստանալուց մայրը մոտիկանում ասրոթողում, գնը պապայի հետևից, սենցեզ բանը, դղես զանգել է ասել է պապ, որ դղես ճանապարհին են, արդեն ասել է, որ գինես ասել է, որ հրապարակում ապան, ասես որ մասնես, ասի տղես, ասի աստիճանների մոտ է կայնացել կառավարության շենքի, եկել է տղուս հետ կայնել ենք, ընդի ամբողջը դեռ բանը մեկ գորը, կոչում, այս սա է, նա, այս կոմեկով, մի խոսքով ընդեղ բան արեցի մեկ ասես ազգային ժողով բարձրանանք այդ ամբողջը, ասի ազգային ժողով բարձրանանք, բարձրանանք ինչ անենք ազգային ժողով, տղես ասես պապ ասես արի գնենք տունել, ասի կեր տղես գնացիք սախատանք, իրարը տեկ ենք դեստենք մեկենը որ շարժենք դեպի տանքում աջոքնը, դե բաղամնում են բարձրանում, ամբողջ են հետներս այդ ընթացքում իրենք ավելի շուտ են բարձրացել, Վարսացինը տեսինենք, որ դերմրջան խաշվերուկը, արդեն բաղրանը դերմրջան խաշվերուկը, խրսաման կարգավիճեք է։ Հավտուն կայնացրին ենք էտ կարավարության շենքի դիմացը, հերկևի անպացը, իչել ենք էն պահը, որ տենուկ ամբողը դարպաս ժարթելով, բանով բացել են, մտնում են հայատ։ Կարավարության շենքի։ Հա, կարավարության շենքի։ Բանը, բաղրամենի վիրնի կարովարության ազգեն ժողովն է, ազգեն ժողովի, տես միասին հետաքրքրություն շարժարեկով է լինտ է, ամենան ազգվության է մասում, ես մեկ ընտեղ ուրիշ իշոր տեսլական չունենք էր, իշոր բան անենք կամ գործողություն անենք, ամեսին հետաքրքրության պահով է մտել, որ հասկանանք, ընդեն տղայս է տենալու, որ ասեք այն վիճակեր, որ ժողովրդը ջահելություն ասնալու ժահելություն է, կարնաշոպով վիճակի մեջ էր տակացած ժահելություն անելով, ճարտուկ շուրանելով, ես է ընդեք հանգստացրեք, ասել ես ինձ անձամբ ասել եմ տղաջ են, հանգստաց ինչ է անվել ճարտուն Ատենց բարձացել ենք ամբոլի դեղ,
այդ անդոնի մոտ ընդ է դրվակներ կա, հարկարժան դատախազանցենակա, որ ներկայացրեց ես կադրերը, թորգումին տարբեր ռակուրսներով ներկայացրեց, որ ձերկը տնգած, բան հենց է ձերկը տնգած է, իրեք լավ գիտեմ, երևի ասենք քննությունը գնաց, քննիչն է դատախազեք իմանալ, որ այդ տվեր պայ, որ ձերկը տնգած է, ինձա կարակա, ես է տղոս էր, դրա վիդյոներն է կա, նկարներն է կա, ես համացանցում նայելուց, այդեղ է կաղջկեք ես նայելուց համացանցի մեջ ման ենք եկե, որ հասկել ենք խնդիր ինչումն է, որ մեզ են նեղադրում, տղա ես։ Մանկանով կցել եք են կադրը, որ այդ տվեր պային ես իմ հերտին եմ կանխում, ասում խելոք մնացեք, հանգստացեք։ Տղա սիրա հերտին է ձերը տնգում, որ ասում է հանգստացեք, որովհետև այդ տվեր պային շշեր բան շպրտը մեն, դրա համար ասում ենք հանգստացեք մի ժարդեք, դրանից հետո մենք թողենակ դուրս ենք եկե, որովհետև տղես ես պապջուն իրականում ես իմ տեղը քյարի գնել ցավը տանում, ասիք է տղե ցավը տանում, ես իմ տղուն շատ եմ սիրում հարգում, իմ տղեն եմ ինձ է շատ սիրում հարգում, տվեր պայն մեկը դեր բան չունենք էլ անելու, հարգոժ եմ դատարը, թող էլ եք դուրս ենք եկե, հել էլ եք եկել ենք իրարեք տուր, դրանից հետո անցելա երեք տարի լավ, մենք տղայիս հետ գնացել ենք Ռուսաստանի դաշտություն, գնացել ենք Մոսկվա, ընդեղից գնացել ենք Կրասնոդար, ընդեղից հետ եկել է Հայաստան, ընդեղից գնացել ենք Բաթումի մրցումների, մենք հերը տղա իրարեց այդ մրցումներով իրարեց ենք գնացել Հայաստանի ներկայացել։ Ուղղակի ցավալի նա, որ Հայաստանի ներկայացնելով, դրոշը ներկայացնելով, սպորտսմենը մելով, միակ Բաշտոնի վրով, այդ օրը սա ջահեր տղա է, սա է համերը մեծամարդությունը համացանցում է, որ նա է մեզ ջահելությունը, սա աղել ասենք ժիլետով են եղել, ես էլ է անթև բաշկովոր, ինչ նշանակը մեն ես էլ է ասենք կրվին մասնակիցմեն, կթա ապես ոչ մի նկատառում չունեք Արաս Նուրբյանի նկատմամբ, ոչ մի նկատառում չունեք բացասական մեր կառավար, մեր կթա կարակը, կառավարությունը ներկայացնող անձնավորությունը, ցավը տան, երկիրը ներկայացնող անձնավորությունը, մենք ուրիշ նպատակներ չունենք, ազգը ներկայացնող անձինք է, թե ես, թե հերը, տղաս։ Այդ, որ նշեցիք, որ կառավարությունից մեքենայով ձեր դետակալությունների մեջ կանգնեցիք, այդ ժամանակ դարպասներ կորտեցին, տան նաև ստուգել իրանց հետ մտակ, մտնելու նպատակը ի՞նչն է ձեր կողմից, ազգային ժողովրդի, ի՞նչն է, տուն էի գնում, չէ՞ վերջում։ Ուղղակի հետաքրքրությունը, որ դաշ ի՞նչ էր կատարվելու, ի՞նչ էր կատարվում, ի՞նչի համար էր այսքան ժողով, հետաքրքրությունը, իմ տեղը մեկ ուրիշ անձել է, ներք հետաքրքրությունը շարժառիթով կմտնի։ Այն նաև ձեր խոսքի սկզբին նշեցիք, որ կառավարության մոտ